կալանավորվել և ձերբակալվել են ԱԻՆ աշխատակիցներ, նախարարին մեղադրանք կառաջադրվի։ Արմլուրը երեկ հայտնել էր, որ ազգային անվտանգության ծառայությունը խուզարկումներ է կատարել արտակարգ իրավիճակների նախարարությունում։ Արմլուր ԿՏՄ-ին հակակոռուպցիոն կոմիտեում քննող գործից ուշագրավ մանրամասներ են հայտնի դարձել, մասնավորապես ԱԻՆ-ի պաշտոնյաները տարբեր անձանց պաշտոնների նշանակման գործընթացում կոռուպցիոն գործարքների են գնացել և շղթան ըստ լուրերի հասնում է մինչև ԱԻՆ նախարար Անդրանիկ Փիլոյան։ Ավելին, մեզ հասած լուրերի համաձայն գործով կան այս պահին ԱԻՆ ձերբակալված և կալանավորված աշխատակիցներ, ավելին գործով անցնող անձինք ցուցմունքներում անգամ տվել են նախարարի անունը։ Ուշագրավն այն է, որ վարչապետը երեկ նախարար Փիլոյանին 14 օրով ուղարկել է արձակուրդի և դատելով իրավիճակից, նախարարը չի բացառում, որ էլ չվերադառնա և նրան մեղադրանք առաջադրեն։ Ինչևէ, հետևենք զարգացումներին։ ՊԵԿ-ը նախկին պաշտոնյայի գույքն ու տարիներ առաջ հրապարակված ձայնագրությունը։ Այսօր ՀՀ գլխավոր դատախազությունը հայտնեց, որ Երևան քաղաքի Առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարան 2022 թվականի մարտի 9-ին ներկայացվել է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հայցադիմում, որն ընդունվել է վարույթ։ Ըստ դատախազության, հայցադիմումով ՀՀ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին, ՊԵԿ-ը նախկին աշխատակից Վահրամ Գուրողլյանից և նրա հետ փոխկապակցված 3 անձանցից Հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել մասնավորապես Երևան քաղաքում գտնվող 8 բնակարանները և Հյուսիսային Պողոտայում գտնվող 6 ավտոկայանատեղիները, 4 հասարակական նշանակության տարածքները Կոտայքի մարզում գտնվող Հանգստյան գոտին և 2 հողամասեր, ինչպես նաև 2 տրանսպորտային միջոցները, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որն ընդհանուր կազմում է 1,601,422,519 ՀՀ դրամ, և այլ դրամական և գույքային միջոցներ, նկատենք, որ դեռևս 2016 թվականին ժողովուրդ օրաթերթը անդրադարձել էր ՊԵԿ-ի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի և զննման վարչության նախկին պետ Վահրամ Գուրողլյանի շուրջ տարածված խոսակցություններին, և այսպես 2016 թվականի մարտի 30-ին ՀՀ ՊԵԿ-ի աշխատակիցների անունից տարածվել էր անանուն լսանյութ։ Լսանյութի մեջ ակնհայտորեն փոխված բամ ձայնով տղամարդը խոսում է մաքսային ծառայությունում արկա կոռուպցիոն երևույթների մասին, հայտնելով միջին և բարձր պաշտոնները զբաղեցնող աշխատողները, անկախ իրենց մասնագիտական և մարդկային որակներից, որոնք աշխատել են Գագիկ Խաչատրյանի օրոք, ՊԵԿ-ի և առհասարակ պետության ղեկավարների կողմից դիտվում են որպես կաշառակերներ, որոնցից անհրաժեշտ է շատ արագ և ցանկալի է անաղմուկ ազատվել։ Անանուն լսանյութը, կարելի է ասել, ընդմիջվեց պատերազմական գործողություններով անզեն աչքով, նկատել է, որ այն ոչ այնքան կոռուպցիայի դեմ պայքարի նպատակ էր հետապնդում, որքան հարկային և մաքսային ծառայություններում իշխանափոխություն իրականացնելու, և կատարված է ներիշխանական լուրջ խմորումների թեմա դարձավ, նկատենք, որ լսանյութի վրա դրված լոգոն հարկային պետական ծառայության խորհրդանիշն էր։ Մինչդեռ այդպիսի ծառայություն Հայաստանում վաղուց գոյություն չունի։ Հայաստանում գործում է պետեկամուտների կոմիտե, և ՊԵԿ-ի աշխատակիցները ներկայացածները մաքսային ծառայության մասին են պատմում, չնկատելով այդ մանրուքը։ Ինչևէ, տեսանյութում հիշատակված զննման վարչության նախկին պետ Վահրամ Գուրողլյանը նախորդ տարվա դեկտեմբերից պաշտոնանքի արվել, ճշտվող տեղեկությունների համաձայն նա խոշոր բիզնես ունի Վիեննայում։ Ակնհայտ է, որ տեքստը կառուցողներն իրականում համակարգից դուրս գտնվող մարդիկ են, որոնք ունացել են կոնկրետ մարդկանց անունը հանրայնացնելու և դրանով ինչ-որ խնդիր լուծելու հստակ նպատակ։ Բանն այն է, որ ՊԵԿ-ն արատավոր բարքերով տարիներ շարունակ աշխատել է և որևէ նորություն ըստ էության հրապարակված անանուն լսանյութի մեջ գոյություն չունի։ Պարզապես անուններն են փոխված, եթե այսօր խոսվում է այն մասին, որ մաքսային ոլորտի ողջ վերահսկողությունը Գ. Խաչատրյանը տվել է իր եղբոր որդուն, ներքին անվտանգության պետ Կարեն Խաչատրյանին, ապա նախկինում եղել է այլ դերակատար։ Բայց ամեն դեպքում հետաքրքիր է, թե ում անուններն են հրապարակվել իբրև կոռուպցիոն սկանդալի դերակատարներ։ Ըստ լսանյութի, նրանք են Տրանսալյանս մաքսային տերմինալի զննման պետ Ռոբերտ Գայֆաջյանը, Բագրատաշան մաքսակետի զննման կետ Կարեն Գրիգորյանը, Կյաժմականունով զննման վարչության նախկին պետ Վահրամ Գուրողլյանը, ով լևի գործեր անելու և փողեր գցելու համար սույն թվականի հունվարին ազատվեց աշխատանքից, և այլք։ Եվ այսպես զննման վարչության պետ Վահրամ Գուրողլյանը, որը եղել է ֆինանսների նախարարության նախաբաց թողումային հսկողության վարչության պետը, ըստ լուրերի իրականում նաև խոշոր գործարար է։ Ճշտվող տեղեկությունների համաձայն Վահրամ Գուրողլյանը խոշոր բիզնես ունի Վիեննայում, իդեպ պարզեցինք, որ նա նախորդ տարվա դեկտեմբերից ազատվել է զբաղեցրած պաշտոնից։ Իսկ ով է նա, ինչպես է դերակատար դարձել համակարգում, ժողովուրդ օրաթերթի աղբյուրները հիշեցրեցին, որ 2007-2008 թվականներին հարկային պետական ծառայության պետ աշխատած Վահրամ Բարսեղյանն է Վահրամ Գուրողլյանին նշանակել հարկային ծառայության ներքին անվտանգության վարչության 7-ի պետ։ Ծագումով արցախցի Վահրամ Բարսեղյանը աղմկալի կերպով ազատվեց աշխատանքից, քանի որ նրա ոտքի տակը փորել էր հենց նույն Վահրամ Գուրողլյանը։
Ամփոփելով ներկայացնենք, որ ՀՀ գլխավոր դատախազությունից հայտնում են, որ հայցադիմումով ՀՀ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին պետական եկամուտների նախկին աշխատակից Վահրամ Գուրուղլյանից եւ նրա հետ փոխկապակցված երեք անձանցից Հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել մասնավորապես Երևան քաղաքում գտնվող 8 բնակարանները եւ Հյուսիսային Պողոտայում գտնվող 6 ավտոկայանատեղիները, 4 հասարակական նշանակության տարածքները, Կոտայքի մարզում գտնվող Հանգստյան Եվ երկու հողամասեր, ինչպես նաև երկու տրանսպորտային միջոցները, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որն ընդհանուր կազմում է 601,422,519 ՀՀ դրամ, Ավստրալիայի Հանրապետության տարածքում գտնվող երկու անշարժ գույքի ձեռքբերման համար վճարված դրամական միջոցները ապօրինի դիտարկած 170,826,728 ՀՀ դրամի չափով, 328,805 ՀՀ դրամ որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ, 762,865 ՀՀ դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծագում եւ հնարավոր չէ բռնագանձել, հիմք ընդունելով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի 23-րդ հոդվացի 4-րդ մասը, ՀՀ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում բազմաթիվ վարույթներով ուսումնասիրությունները շարունակվում են, այլ գործերով, որոնցով կիրառվել են հայցի նախնական ապահովման միջոցներ, առաջիկայում կներկայացվեն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցադիմումներ, ՀՀ գլխավոր դատախազությունում վերոնշյալ վարչության ձևավորումից հետո սա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման թվով 5-րդ հայցադիմումն է, որը դատարանը վարույթ է ընդունել։